Մենք ունենք ընդամենը երկու տարբերակ. Առաջին, մնալ ռուս-թուրքական հակուղու մեջ, կարդ ժամանակ հետո կորցնել նաև պետականության, տնտեսության ու բանակի մնացորդները և վերանալ. Երկրորդ, դուրս գալ ռուս-թուրքական հակուղուց և ձեռք բերել գոյատևման ու զարգացման հնարավորություններ. Առաջին տարբերակն ընտրություն չէ, մահը չեն ընտրում. Երկրորդ տարբերակը դժվար է, վտանգավոր, պահանջում է ազգային համախմբում, քրտինք ու ջանք. Բայց դա միակ տարբերակն է, և մենք ընտրում ենք այդ միակ տարբերակը. Ռուս-թուրքական հակուղուց դուրս գալու և նրանից եկող մարտահրավերները չեզոքացնելու, ինչպես նաև տնտեսական տեխնոլոգիական զարգացում ապահովելու համար անհրաժեշտ է Ռուսաստանի և Թուրքիային գերազանցող ուժ և կարողություն։ Ցավոք, ներկայումս մենք նման ուժ և կարողություն դեռևս չունենք, ուստի պետք է ձեռք բերենք այնպիսի դաշնակից, որ նի զորու կլինի աշխարհագրորեն Ռուսաստանի և Թուրքիայի միջև գտնվող մեր երկրի համար երաշխավորել անվտանգություն և զարգացում։ Այդ առումով դարձյալ ունենք երկու տարբերակ, ՆԱՏՕ և Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ ՆԱՏՕ անդամ դառնալու համար անհրաժեշտ է չունենալ տարածքային վեճեր կամ հավակնություններ, ինչպես նաև հարկավոր է համապատասխանել նրա ստանդարտներին։ Այս երկու պայմանն էլ ժամանակի առումով մեզ համար չեն, քանի որ մենք ունենք չլուծված հայկական հարց և պետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու հրամայական, իսկ ՆԱՏՕ-ի չափանիշներին համապատասխանելու համար չունենք նաև տնտեսական և տեխնոլոգիական կարողություններ, առայժմ չունենք։ Դարձյալ մնում է մեկ տարբերակ. առանց ՆԱՏՕ անդամակցության Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ երկկողմ ռազմավարական դաշինք։ Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենսդրությամբ այդպիսի դաշինքը սահմանված է հատուկ կարգավիճակով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ոչ ՆԱՏՕ անդամ հիմնական դաշնակից և չի պարունակում նման դաշնակցին ներկայացվող որևէ պահանջ։ Մեր ընդդիմախոսները մեզ հարցնում են, իսկ մենք պետք ենք արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, նա ուզում է արդյոք, որ մենք դառնանք իր դաշնակիցը։ Մենք ասում ենք, նույնիսկ եթե այդ հարցի պատասխանը պարզ չէ, մենք ուրիշ տարբերակ չունենք, ամեն կերպով պետք է հասնենք մեր նպատակին։ Միևնույն ժամանակ, մենք իրականում համոզված ենք, որ այո, Ամերիկայի Միացյալ Նահանգները կարիք ունի Հայաստանի դաշնակցության։ Հայաստանը գտնվում է ԱՄՆ Չինաստան համաշխարհային մրցակցության համատեքստում ծավալվող Եվրասիական հաղորդակցային ուղիների նոր և հսկա նախագծերի, մրցակցող նախագծերի կիզակետերից մեկում։ Հայաստանը Վրաստանի հետ միասին զբաղեցնում է այդ հաղորդակցային ուղիների մի կարևոր հանգույցն ընդգրկող տարածք։ Միևնույն ժամանակ Հայաստանը և Վրաստանը Արևմուտքի քաղաքակրթական դարպասն են, ուստի կարող են դառնալ ոչ միայն հաղորդակցային, այլև մշակութային և տեխնոլոգիական կամուրջ զարգացած Արևմուտքի և մեր հարևանների միջև։